I have some more details. Վախեցած კი երևի անպայման ալես, հա, այս ձայներից ու ռումբերից անպայման։ Վախ էլ ունեի, ճիշտն ասած։ Քաղաքում մի փոքր ավելացել է պահպանների թիվը, եւ այդ շատ խախան դա քաղաքը ժողովուրդ շատ դուրս են եկի, ավելի շատ քաղաքի ներսից դուրս են եկի։ Ու հենց այդ պայթոցների ձայնն են մեկու մեջ գալիս է Թեհրանում, բայց օտար քաղաքներից լուր չունեմ, տեղյակ չեմ։ Բայց Թեհրանում հեչ է, օրը կարող օրական 5 անգամ, 6 անգամ ձայնում ենք լսում ենք մեր տեղից, այսինքն այդ։ Ոչ մի միտինգ, ոչ մի բողոքի ցույց, ես իզուր չասեցի, իրանցի ժողովուրդը իրոք հզոր ժողովուրդ է ինքը, ու հենց որ ինչ որ վտանգ ա զգում դրսից, միավորվում է, համախմբվում է, դուք գիտեք, որ հիվանդանոցներ են խփում այնտեղ, ու ժողովուրդը փողոցում օգնում է այն շենքերը, որ փլվել են, օգնում են մյուսներին, որ շուտ բուժօգնությունը ստանան, շուտ տեղ հասնեն։